Բարի օր, ընկերներ ջան, առավոտ շուտ է, օգոստոսի 7-ն է, այսօր իմ ծննդյան օրն է։ Ալեքսս առավոտ շուտ արթնացել է, ինձ պաչիկ է անում ու ինչ որ սուրպրայզի մասին է խոսում։ Զանգել են, Ջեսին ասում եմ, ուզում ես դու էլ արի, մամայիս հետ ինչ որ չգիտեմ ուր ա գնացել, բայց իրանք երկուսով տատու թոռը ասում են գնում, ասում եմ ուր եք գնում, ես էլ եմ գալիս, ասում են չէ, մենք գնում ենք մանգալու, մի րոպե մի հատ կամերաս մաքրեմ նորից։ Տենց անում ու շրջում է, աչքով ա տալիս տատիկին անընդհատ, ասեցի դե լավ, երեխան ինչ որ բան ա մտածել, մամայիս հետ գնացի։ Հիմա մամա զանգել է, ասում ա Լյան, ասում ա դուրս արի, երեխեն շատ ոգևորված ա, ասում ա, հիմա դուրս եմ եկել։ Ուզում եմ իրա ռեակցիան սենց ֆիքսեմ, իմ համար ամենակարևորը այսօր իրա ռեակցիան ա, ոգևորված կգա հեսա։ Daddy, could I, Mommy, could I blindfold you? Ինչ անես։ Blindfold you? Աչքերս կապես։ Yeah, because that's the way you could not see anybody. Yeah, they are looking for blindfolds, desperately seeking blindfolds. Blindfolds. Դե լավ, սենց ես կփակեմ իմ աչքերը, խոսք եմ տալի, չեմ բացի։ How about we tie her up? Hey, I got one. How about close your eyes with this? He's being very creative here. Blindfold. Yeah, now that'll make a good blindfold. What do you think, Chief? Արի, հա, արի, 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 ոչիկ, ոչիկ, Take two, take two. Ինչ անել, դու ասա, ձեռքս բռնում եմ։ Չեմ տեսել, չեմ արել։ Նկարում ես։ Happy birthday to you. Take three. Happy birthday to you. Wait, Happy birthday. Happy birthday to you. Կյանք, բացեմ աչքերս։ To you. Wait, we Happy birthday. Ուր բացեմ։ Ալեքս, դու ասա, բալես։ Բացի, բացի։ Դու ասա, կյանք, բացեմ, Ալեքս։ Բացի, Ալեքս։ Ուր է Ալեքսս։ Ալեքս։ Ապրես կյանք։ Բացեմ աչքերս, արա, թե չէ։ Ալեքս, Ալեքս, բացեմ աչքերս, թե չէ, բալես։ Yes, we need Ձեզ ջան, շնորհավոր Լյանայի ծնունդը։ Անպակաս լինեք Ոնց անեմ, բացեմ, թե չէ։ I know because I need to set up the, Չբացեմ դեռ։ set up the Հա, օքեյ։ Maybe. If you get the towel, just put it on. One second, one second. We don't want to talk. Դե կասես երբ բացեմ, հա։ What do you want to do with it? Milena's going to help you. Milena will help you. Milena will help you. Հիմի փչենք, Ալեքս։ No, we are putting the candles. Բայց հիմի պետք չի candle-ը անել, իրիկունը։ Ոչ բոլորն են տանը հիմի, կյանք, Վիկան էլ գա։ Մի քանի անգամ կփչեմ։ Спасибо, Edmund. Դե բացի, այ, բան, ասա բացի մաման No, աչքերը։ I need to set the table. I need to set the table. You're going to be there for a couple hours, I think. I think so. You know, when Alexander organizes something, it takes a while. Բալես, բացեմ աչքերս, կյանք։ I'm looking for the bag. You never look so good. It's okay. It can be like that. Let's just put together like a. We need to be move your clothes. We are setting the giant candle. That's your head. Your head is back. We are getting a candle ready. Cassie and Monique. Cassie. Sorry. Այդ ոնց պիտի այդպես մնա։ Իմ մամասը։ Հալո։ Մամա։ Ավի։ Բայց ես դեռ չեմ հագնվել, առավոտ շուտ ա, ոչինչ։ Պետք է գնամ հագնվեմ, սիրուն շորերս, մազերս սարքեմ։ No, folks, this is not a typical Armenian birthday. Just so, in case you're wondering. Daddy? Oh, Daddy, Daddy too. Mom? Կամ բաբիկային չենք սպասում։ Չէ, չենք սպասում։ Ասենց մի փոքի, բան մի էդի չենք փոքում, հա։ Մամի, Էդի հիմի չէ, էդի հիմի չէ, Ալեքս ջան, Վիկան թող գա իրար հետ անենք, հա, բոլորով։ Դու կանես, դու կանես, բալես։ Դու մոմերը բեր վառի, ես մոմերը երկու անգամ կփչեմ։ Բեր, Nobody escaped. Բեր Nobody մոմերը escaped from վառի։ Alexander's vicious plan. There he is. Oh my goodness. Okay. The jelly monster. Դե աս, այնտեղ տատին ասա թող լուցկի տա, որ բերի մոմերը վառնի։ Don't get him crying. Don't get him crying. Երկու անգամ կփչեմ ես մոմերը, ոչինչ։ Կյանք, ես այնքան շնորհակալ եմ քեզ, իմ տղա։ Էս սաղ դու ես օրգնայզ արել։ Սպասի։ Դե հիմի Open your blindfold. Ահա, եկեք։ Oh my God! Oh The candle. Չէ, ոչինչ, ոչինչ, թող չի անի, չի անի, հեսա։ Հա, ոչինչ, ոչինչ, իրար հետ կանենք։ Դե երգի, երգի։ Դու էլ Happy birthday to me։ Հու! Իրար հետ, դու էլ, ապերն էլ, սաղովի։ Իրար հետ փչում ենք, դու էլ փչի։ Դե, First you. Ահա, դե հիմա Էդմոնչիկը, դու էլ, իրար հետ Էդմոնչիկ։ Ապրես, փչի, փչի, ապրես։ Վախ։ Փչի, փչի, կյանք, փչի, ահան, ապրես, արի գրկեմ քեզ, փչի, արի գրկեմ։ Ոխ, արի փչի։ Ոխ, ոխ, արա, փչի։ Ապրես։ Hand. Ապրես։ Էն մեկն էլ, հա։ Էս մեկն էլ հլը օգնի թող։ Փչի։ Վախ, մի հատ էլ ուժեղ։ Հել մի հատ էլ ուժեղ, փչի, փչի բոլիս։ Ես գրկեմ, արի։ Արի։ Արի կյանք ես, արի։ Ոխ։ Ապրես, բրավո։ Ապրես, տղես։ Ոխ։ Ապրեն իմ տղեկը։ Want to have my bangs on. Ասատես հոր թոր ծնունդի տորը քանի հատ թող։ It's okay. It can be like that. Let's just put There he is. Oh, my precious. That out. We are setting the giant candle. That's your head. Your head is that. We are getting a candle ready. ասում, մամա։ Աբի։ Բայց ես դեռ չեմ հագնվել, առավոտ շուտ է, ոչինչ։ Պետք է գնամ հագնվեմ, սիրուն շորերս մորերս սարքեմ։ No, folks, this is not a typical Armenian birthday. Just so, in case you were wondering. Daddy? Oh, Daddy. Daddy too. Սուրպրիզների։ Վայ, իմ աղջիկ, իմ գեղեցկուհի։ Հələ երգիկը։ Happy birthday, happy birthday, happy birthday to me. Աշխարհի ամենասիրուն տորթն ես բերել, կյա։ Դե հիմա փչեք որ քուրի հետ բոլորը։ Հայրանից եկա։ Դրանից էլ կա քո համար, կյանք։ Հələ արի փչենք։ Դե փչի հորքուրի հետ։ Փչես։ Հա, նրանից եմ տալիս, սպասի, տամ փչի։ Վախ, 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 ապրես կյանք, ապրի իմ սիրունս։ Դու էլ փչես կյանք։ Հա, քո գլխարկը։ Հայրա գլխարկը, արի քո գլխարկը։ Ապրի իմ տղեն, happy birthday to me, happy birthday to me, happy birthday to me. Ապրեն իմ երեխեքը, տեսնում եք մարդ ինչքան հարուստ է երեխեքով, արի կյանք։ Հա, դու եսի դնես, արի, բալե, արի։ Շատ էս։ Քուրդ չուզես, դու դի։ Մաման մեկ ա ոնց որ թե դու ինչ կդնես։ Կարող է դնի, մեկ ամ բոլորը։ Բայ, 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 սպասի։ Աղջի նորից եմ փչել, նորից եմ դու փչել։ Այսօր ես սաղը։ Նոր գնացել էր, ուզում էր հորքուրի համար մեծ տորթ առներ, ծաղիկներով։ Ասի, բալես, հորքուրին տարել եք քո ծնունդին է շուտիկով։ Հեսա, սրանից ա, բալես։ Նույնից ա, բալ, սաղը։ Նայ, շատ ա։ Նույնն է։ Ես նորից եմ մոմ փչելու, ինձ թվում է։ Դիք։ Քթալ բերել են, հա։ Իրեք մաս։ Ոչինչ, ոչինչ, մի հատ ինքը թող դնի, հա, թող դնի։ Դիր։ Այտենց թարս ես դնում, Էդմոն չի։ Այ, այնց հակառակը դիր, կյանք։ Ահա։ Ապրեք։ Էս ինչ Իրան սիրուն տիպ ա, մանկապարտեզում գովասանք են արել։ Օհո։ Դիր էստեղ։ Հա։ Սմայլիկ են դրել իրա ձեռքին, որ ինքը շատ լավ է իրան պահում։ Ինչ ես ուզում, կյանք, էսքան քենդլը հերիք ա ինձ, կյանք։ Վիկա ջան, բայց կիսիր, համով է, վի։ Էդի հետո, էդի իրիկուն։ Ուտել էսի night time-ը, որ էսի։ Հա, գիշերը վառենք էդի, հա։ Պիտի ուտել էդի գիշերը։ Մի հատիկ այստեղ։ Ապրեք, հա, փչեք, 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 հա, հա, հա։ Ապրեք, բրավո։ Ահան, ահան, ահան։ Ա, բրավո, ապրեք։ Դե եկեք դնենք սառնարանը չփչանա։ Now I'm going to get my birthday. Count them. How many? Eight. So, if we put a cross and then we put an X across it, how many pieces do we make in the cake? Eight, yes. It's 4 times 2, right? Because we put two lines, right? So look, if we have four lines, if we have four sides, right, that's 4. 1, 2, 3, 4. And we want to cut it in two, we need two lines, right? Times 1 times 2 equals 8. That cool? Ահա, միացնես։ Վաու։ Իրիկունվան չենք համբերում, ընկերներ։ Երեխաներ կան մեր տանը, անհամբեր երեխաներ ունենք։ Վաու, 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 happy birthday to me. Happy birthday to me. Happy birthday, dear mommy. Happy birthday to me. Oh, I missed it. I missed the flaming crescendo. I missed it. Now, now, now. Oh my God, there he is. He's getting ready to explode. Look at him. Look at him. The big the expert, the artificier. Hope he doesn't shoot me in the face with it. Չէ, լուստրին մի պահի, պատալոկին։ Իմ ոչ մեկ երեսին մի պահի, այ տենց։ Ուժեղ արա, մի անգամ արել է։ Դադի հետ անես, պապի հետ անես։ No, I want you to be proud of later. Ոչինչ, ոչինչ, էլի կմիացնենք կյանք, հա, էդի արա հələ։ Վիկը նայ, որ տեսնես։ Պիտի էս, ահան, ահան, ոնց որ թե, հա։ Երեսներից մի պահի։ Սլաքի ուղղությամբ պիտի անես, Ալեքս, նայեմ էս սլաքը, սպասի, սլաքի ուղղությամբ պիտի անես, էսի, էս կողմ պիտի անես։ Էսի պիտի պահես, արի իրար հետ անենք, հա։ Արի, արա։ I don't care about it. Turn this way or that way? Which way do you have to turn it? This way, then this way. This way? Then this way. And this way? Սլաքին նայում ենք։ Work. I can't get it. Maybe your father. Պապը լը դու արի, հոտը ընկավ, չէ, I don't հոտը know նրա what- հոտը։ I don't understand it. I don't want to mess it up because I don't understand how they work. These things, I can never work them. Ապրի Միլենա։ Լավ էր։ Wow! Հա։ Պապը։ Էս մեջից ընկավ էս երկաթը։ Yeah, wow. There we go. Stars. Ու, Birthday stars. ու։ That's something. Հավեսա։ Ուրա։ Всё, պրծանք։ Give me your phone. I need some light. Վիկ ջան, չես անում կյանք։ Մաքրում է։ Վիկաս մաքրում է։ Ահա, մենակ Վիկան չէ։ Ապերն էլ է մաքրում, խոհանոցով, միջանցքով, սա։ Էս կահույքի տակով։ Մեծ մաքրություն է սպասվում։ Ստեղ են ասում, ծննդի շնորհավոր Հորքուրյան։ Everybody, it's my mom's birthday. Happy birthday to you, mommy. Thank you, my son. Look what we get, a flowers, beautiful pink. Look inside of there. Baby. But now look, this is going to be her birthday cake. Let me show you what the birthday looking like. Here it's going to be it. Here it is. Look. Փոքր վերջ։ It's going to be the real. Ո՞ր վերջ։ Wait. Նա դուրը փակ։ Here is the cake. Ժամը 8:30 է, լավ քամիներ են, բայց ասում է վաղվանից էլի տաքանալու է եղանակը ու շոգ ա լինելու, այնպես որ վայելեք այս պահի դրությամբ քամիները։ Իսկ ես գնում եմ, այստեղ մի հատ մանկական խանութ կա, այն մանկական մեքենաների ակումուլյատորն է։ Մեքենան մերոնք ունեն, բայց ամեն տարի որ գալիս է Ալեքսը քշում է։ Այս տարի մտածում եմ, այս ակումուլյատորը փչացել էր ու մտածում եմ երկար բարակ ամեն օր ասում եմ, արդյոք արժի այս ակումուլյատորը փոխենք, թե չարժի, որովհետև մեքենան մի հատ է ու իրանք արդյոք կկարողանան կիսել իրար հետ, բայց ասում եմ, մյուս կողմից էլ ասում եմ, որ հիմա չքշեն, հետո էլ ոնց որ տարիքները կանցնի, էլ չեն քշի։ Ինչևէ, այս վերջին պահին ժամը 8:30 ասում, դե լավ, գնանք, հաստատ չեմ էլ իմանում կա թե չկա, զանգել ենք հեռախոսով, ասեցին ոնց որ այս ակումուլյատորներից ունենում են իրանք, պետք է բերենք տեսնենք նույնից ա, թե նույնից չի։ Հիմա տանեմ, եթե ունենան, կփոխեմ, որովհետև մի քանի օր ա մնացել էլի, տեսնեմ։ Հուսով որ չեն կռվի։ Տենց մտածեցի, ամեն դեպքում եկեք ավելի լավ ա փոխեմ։ Ես ազատ մարդն եմ այս պահին, որ ոչ մի գործ չունեի անելու։ Երեխեքին մերոնք իջեցնում էին բակ խաղալու։ Այնքան դժվար ա երեխեքի հետ ինչ որտեղ գնալը։ Հիմա ազնիվ ասեմ, ես որ գալիս եմ, մտածում էի, ասում էի, ստեղ կգնանք, այնտեղ կգնանք, բան կանենք, բայց նախ Վիկան երկար ա քնում, մանկապարտեզից որ գալիս ա, գալիս ա ժամ 12:30, այտենց 1:30 քնում ա, ու այսօր օրինակ մինչև ժամը 5:30 քնել ա, ու եթե ինքը իրա քունը չի առնում, դժվար ա լինում, էլի Էդմոնն էլ ա քնում, հետո իրիկունն էլ տենց ունենց չի որ շատ երկար են մնում, առավոտ շուտ պետք ա շուտ արթնանան, որ գնան, երեխեն գնում ա մանկապարտեզ, վաղը շաբաթ ա դե, վաղը մանկապարտեզ չունի, բայց ամեն դեպքում այդ իրանց գրաֆիկը ունեն երեխեքը, դեռ Ալեքսի հետ հեշտ ա, Ալեքսի գրաֆիկը որն ա, ինքը էլ չի քնում ցերեկը, մի հատ իրիկունը 5-ին 10-ին որ գնում ա, ու առավոտյան արթնանում ա, իրա հետ հեշտ ա, բայց փոքրերի հետ դեռ այդ կազմակերպչական բաները դժվար ա անել, քաղաքից դուրս գնալ, ոչ էլ ա ուշ ժամի գնալ, 5-ից հետո գնալ, ոչ էլ ա ցերեկը գնալ, մինչև հավաքվում ենք հետո այդքան երեխայի հետ, դժվար է։ Մի տարիքի երեխեք են, պահ կա իրար հետ լեզու են գտնում, պահ կա իրարից նեղանում են, դե ոնց որ բոլոր փոքր քուրիկներն ու ապերիկները իրար շատ սիրում են, առավոտները իրար գրկած են ման գալիս, հետո ինչ-որ մի խաղալիքի համար, մի խաղի համար իրար հետ լեզու չեն գտնում, հետո 10 րոպե հետո էլի իրար գրկած են ման գալիս, մի խոսքով, բայց դե այդ ամենի հետ հարկավոր է հաշտվել, նամանավանդ եթե մեքենայի մեջ են լինում, տարածքը փոքր ա լինում, են մեկը մեկին ա բզում, են մեկը մյուսին ա բզում, մի խոսքով ընկերներ, տենց որոշեցինք, ամեն օր ասում ենք՝ «Դե լավ, այսօր, դե լավ, վաղը», ու ոչ մի տեղ էլ չենք գնում, ինչևէ։ Դավթաշենի այս հատվածն էլ եմ ես սիրում, այս հատվածը ավելի հանգիստ ա։ Այն կողմը շատ մեքենաներ են, ոնց որ քաղաքի եռուզեռը այնտեղ ա, Դավթաշենի, էլի։ Այս մասը հանգիստ ա, աշխատանքից հետո որ գաս, տենց շատ եռուզեռ չկա, բայց այստեղ էլ կանանց համար ա մի քիչ դժվար, եթե պետք ա գնաս սնունդ գնել, այստեղ մի հատ ունեն մի հատ սուպերմարկետ, Բայց ամեն ինչ չի, որ այդտեղից կանգնես, էլի հարկավոր է գնալ այն կողմից վերցնել։ Աշխատանքի են մարդիկ, ովքեր որ տրանսպորտից են օգտվում։ Չգիտեմ, հիմա ավտոբուսներ գնում են, թե չէ, այստեղ չի գալիս։ Այն Կալցեվոյի մոտ էր, այն կողմներ, այսինքն մարդիկ այս հատվածը ոտով են էլի անցնում։ Մի քիչ այդ առումով հարմար չի ուսանողների համար, դպրոցականների համար։ Հա, չէ, հեն է, մի հատ ավտոբուս անցնում է այս կողմով, կարող հիմա արդեն անցնում են ավտոբուսները, բայց նախկինում չէին անցնում։ Չգիտեմ, կանգ առ ունի, չունի, ոնց որ թե ունի, կարող նոր կանգ առ են ավելացրել, այստեղ պետք է լինի այդ, այս նորակառույցի ներքևի հարկում այդ խանութը։ Թե չէ, այսօր թե մյուսն է, լավ կտեսնեմ։ Այս այստեղ է։ Նայեց մինչև ժամը 9:30 բաց էին, լավ մեծ խաղալիքների խանութ է։ Մանկական պայուսակներ էլ եմ ստացել։ Լավ, ընկերներ, գնացի։ Ասում ա չունեն, բայց վաղը կամ հաջորդ օրը կստանան, գինը չգիտեն ինչքան է, ինչ կարժենա։ Բայց վաղը կգամ, այցեքարտը տվեց, ասեց կարող զանգեք, որ հաստատ ստացած լինենք, նոր գաք։ Որ տուն էինք նայում, այս շենքը որ կա, այս շենքը դեռ փորում էր լողավազանով, շատ հետաքրքիր բան էր լինելու, շենք էր լինելու, նախագիծը դուրս եկավ, բայց մենակ ուղղակի փորել էին իրանք ներքև, իսկ մյուս տարբերակը հենց այն է, որ վերցրել ենք, մենք որ վերցրեցինք, այդ կառուցապատողը արդեն երրորդ հարկն էր, բարձրացել էր, բայց ես բարձրացել էր երրորդ հարկը, այդ ժամանակ էլի ոնց որ վերցրինք, ու ինքը նորմալ իր գրաֆիկին համապատասխան բարձրանում էր։ Հետո մի տարի հետո որ եկա, այս շենքը դեռ ինքը ոնց կար, այդ նույն ձևով էր, քիչ ուշ սկսեցին իրանց կառուցապատման այդ ընթացքը, բայց հիմա նայում եմ, դե մենք մեր շենքը արդեն վերջացրել են, ու նույն ժամանակահատվածում է, էլի, ասում եմ, այս շենքն էի նայել ու մեկ էլ այդ, բայց այս իր գործերը սկսեց ոնց որ մի քիչ ավելի ուշ, ավելի դուրս գալիս էր, որովհետև այս հենց City մոտ է էլի, տեղը շատ լավ տեղ է, ու որ բասեյն ուներ, դա էր ինձ նաև գայթակղում, բայց կան շենքեր, որ բասեյն ունի ու կենտրոնական ջեռուցում է լինում և ախրանայ է լինում։ Ես նաև այդենց էլ բայց չէի ուզում, որովհետև այդ ոնց որ ամսական դու ծախս ունես ու կենտրոնական ջեռուցումը մեր ընկերներից մեկը այս մյուս թևի վրա, էլի ասենց իրար կողք կողքի նորակառույցներ են, ինքը վերցրել էր ու բավականին շատ էր ծախսը լինում, ասում էր ինքը այդքան էլ իրան ոնց որ հարմար չէր, էլի, ասում էր ավելի լավ է, ես ինչքան ծախսում եմ, այդքան ոնց որ վճարեմ։ Ու դրա համար ոնց որ այդպես հարցնելով բան ընկերներից, մտածում եմ, որ ամեն դեպքում այդ ծախսը չես ուզում, էլի, որ կենտրոնական ինչ որ վճարում ունենաս, դրա համար նայում եմ, որ տենց շենք չլիներ, նայում եմ, որպեսզի շենքը լիներ, այսինքն ես գազ ունենամ, գազով շենք լինի անպայման ուզում էի, որ էլեկտրական չլինի, այդ ջեռուցման խնդիրը չլինի, որովհետև ամեն դեպքում գազով շենքը ուրիշ է։ Եվ որ առանձին այդպես ծախսեր ամսական չլինի, ինձ հարկավոր չի այդ որ մարդ է էլի լինում առաջին հարկում, ուր եք եկել, ինչի եք եկել, սովորական նորակառույց շենք լինի, առանց ավելորդ ծախսերի ամսական, ու այդ շենքը, որը որ մենք վերցրինք, հենց այդպիսին էր, ինչպիսին որ ես ուզում էի, դրա համար շատ ուրախ եմ, ոչ թե ուրախ եմ, որ հենց այդ եմ վերցրել, իսկ եթե լողավազան ուզենաս, այսպես թե այնպես, մոտակայքում լողավազաններ կան, կարող ես, ասենք, աբոնամենտով վերցնես, ու գաս տենց աբոնամենտով լողաս գնաս, եթե քեզ շատ անհրաժեշտ է այդ։ Եվ նույնն է, եթե քո տանիքում էլ լինում է, այնպես չի, որ դու ամեն օր գնալու ես։ քանի որ ունեցել ենք տենց հնարավորություն, գիտեմ, ոչ տրենաժորի զալ ես գնում, ոչ լողավազան ես գնում, տենց միշտ լինում, ինչքան մոտ ա լինում, այդքան քիչ ես օգտվում, բայց ստացվում է նենց, որ այսպես թե այնպես վճարում ես այդ ամեն ինչի համար։ Ինչև ընկերներ, քամի ա ուժեղ, ուստեղ էս շնարությունը որ գնում ա, փոշի ա, շուտ քայլելով գնամ տուն։ Երեխեքը արդեն իջել են։ Տեսեք, հիմի նոր ես եկա, երեխեքը դեռ չէին իջել, նոր էին իջնելու բակ, այսինքն այդ հաց ուտելու պահը, հագնվելը, բան, այդ ամեն ինչը որ անում ես, դրա համար եմ ասում, էլի հարմար չի լինում երեխեքի հետ տեղ գնալը։ Kimchi. Այս կարի ջան քո համար։ Սոն շնորհավոր։ Ֆանտա քո համար։ Տեսնենք Ալեքսը ոնց է հավանել, սպասի։ Don't move anything, please. Okay, I only want to put it in the middle. Now everybody could take a It's piece. gonna fall off. Certainly. Alex, see. What? I open it. Okay. Որ լինի, սիրում եմ քեզ։